մասնագիտությամբ լեզվաբան է։ Նախկինում ընդհանրապես կապ չեմ ունեցել մեղվաբուծության հետ, պապական մեղվաբույսներ չեն եղել։ Ես այս գործունեությունը սկսեցի այն ժամանակ, երբ արդեն մեկ չհաջողված բիզնես ունեի և փնտրտուքների մեջ էի, թե ինչ կարելի է սկսել։ Համացանցում պատահական մոմաթերթից մոմի նկարի հանդիպեցի, բավականին հավանեցի այդ նկարը ու խորացա։ Ի սկզբանե մոմերը արտադրել եմ մեր խոհանոցում, կոտրված պոչով սրճեփի մեջ, անգամ հրդեհել եմ խոհանոցը ու արդեն տնեցիների այդ համբերության վերջի կաթիլն էր։ Հետագայում արդեն ստեղծեցինք մեր արտադրամասը։ Երբ որ մտնում ենք արտադրամաս, ինքը լրիվ տան տեսք ունի։ Մեղվաբուծությունը մի ոլորտ է, որը եթե չսիրես, չես անի, քանի որ ռիսկը շատ մեծ է։ Եթե դա քո համար հոբի չլինի, կթողես երկրորդ տարին չես շարունակի։ Դա լրիվ ուրիշ աշխարհ է և մի վիճակի է բերում, որ դու լրիվ աշխարից կտրվում ես, ոչ մի բանի մասին չես մտածում ու դա լրիվ քեզ ռեստարտ է անում։ Մեր մեղվամթերքները ապիթերապիայի մեղվաբուժության համար է, որը իր մեջ ընդգրկում է ակնամոմ, մեղրամոմ, մեղրամոմից մոմեր, ծաղկափոշի, բորակաթ, մայրակաթ, մայրակաթը 70-ից ավել հիվանդություն է ընդունակ բուժելու և միակ կենսաբանորեն ակտիվ նյութն է, որ իր մեջ երիտասարդեցնող հորմոն է պարունակում։ Արտադրված մեղրամոմը օգտագործում ենք երկու տեղ՝ նախ մեղվաբուծության մեջ, այսինքն այդ մոմաթերթերը, շրջանակները պատրաստելուց հետո կախում ենք փեթակից, որպեսզի մեղուն լցնի մեղրով, և երկրորդ օգտագործում ենք մեղրամոմից մոմեր պատրաստելու մեջ, և այս մոմերը նույնպես ապիթերապիայի բաղադրիչ են, քանի որ երբ այրում եք մոմը, այդ հոտը նախ նյարդերը հանգստացնող հատկություն ունի, երկրորդը համարվում է օդը մաքրող, վիրուսները չեզոքացնող միջոց և շնչառական ուղիների համար շատ օգտակար է։ Ինքս ալերգիկ եմ եղել, մեղվաբուծության մեջ ներգրավվելուց հետո զգացի, որ մեղուների հոտը բավականին լավ ազդեցություն է թողում ինձ վրա և ուսումնասիրելով դրսի փորձը, բերեցի ապիթերապիայի փեթակով ինհալացիայի գաղափարը, հենց դաշտի մեջ ցանցով առանձնացված տաղավարով սարքավորումը միացնում ենք փեթակին և շնչելով մեղրի, ակնամոմի, ծաղկափոշու, օթերի խառնուրդը, մարդիկ ալերգիկ հիվանդություններից են կարողանում խուսափել, մեզ մոտ մեծամասամբ բերում են երեխաների։ Քանի որ ես բավականին դժվարությունների առաջ կանգնեցի, ինքս ինձ խոստացա, ասեցի, ես պետք է կայանամ առաջին ես, ոլորտում պետք է կայանամ և պետք է օգնեմ բոլոր են կանանց ու աղջիկներին, ովքեր փորձեն ես ոլորտ մուտ գործել, ասեցի, պետք է զարգանամ և պետք է զարգացնենք մեր մարզում մեղվաբուծությունը կանանց ներգրավելով այստեղ և սկսեցի հենց Սպիտակի շրջանից, այդ նպատակով արդեն կազմակերպում ենք դասընթացներ և տեսական դասընթացներ ենք ունենում և գործնական դասընթացներ, մեղվաընտանիքները բացելով ծանոթանում են և դասընթացներից հետո ամենամոտիվացված երիտասարդներին նաև տրամադրում ենք մեղվափեթակներ, մեղվաընտանիքներ, որպեսզի կարողանան սկսել իրենց տնտեսությունը ստեղծել, քչից սովորելով քայլ առ քայլ սկսեց զարգացնել։ Մեղվաբուծությունը իսկապես Աստծո պարգևն է և ես միշտ ասում եմ, որ մեղուն աշխարհի 8-րդ հրաշալիքն է։ Մեղվաընտանիքը մի համակարգ կա, որտեղ ամեն մեկը հստակ գիտի իր գործը ինչ է։ Ամեն մեկը իր գործը շատ լավ անում է, այնտեղ չկա մեկը լիդերա, մեկը ենթակայակ, բոլորը հավասար, բոլորը աշխատող և մեղուներից շատ բան ունեն վերցնելու, նրանք հենց ծնված օրից աշխատում են, մեղուն ծնվեց, անմիջապես արդեն անցնում է գործի։ Մենք գործի մեջ մեր ընտանիքի անդամներով ենք, ունենք նաև աշխատակիցներ, մեր ընդհանուր թիմը մեկ մեծ ընտանիք է, ոնց որ մեղուների ընտանիքը, որտեղ ամեն մեկս գիտակցում ենք մեր պատասխանատվությունը և ամեն մեկս մեր գործը աշխատում ենք անել լիովին, սիրով, մենք փորձում ենք մեր սպառողներին հնարավորինս դրականը փոխանցել։ Տարեստարի ընդլայնում ենք մեղվաընտանիքների քանակը, քանի որ արտադրանքը բավականին լայն պահանջարկ ունի։ Արդեն իսկ ունենք մեր հաճախորդների հիմնական բազան, ովքեր որ պարբերաբար օգտվում են։ Արտաքին շուկային արտահանում ենք մեղրամոմից մոմեր, արտադրված է Հայաստանում պիտակներով, մեր արտադրանքը հայտնվում է տարբեր երկրներում։
դժվարությունը ամենաուժեղ մոտիվացիան է ինձ համար։ Եթե մի քիչ կամքից թույլ լինեի, բազմաթիվ անգամ արդեն թողած կլինեի ես գործը, բայց անկոտրում բնավորության շնորհիվ կարողացա չհուսալքվել եւ քայլել առաջ։ Խորհուրդ կտամ այն մարդկանց, ովքեր փորձում են մի բան անել, ուղղակի չվախենալ։ Առաջի խոչընդոտը վախն է, որը մեզ կարող է շատ մեծ նվաճումներից հետ պահել։ Ճանապարհին դինելու են խոչընդոտներ, այդ ճանապարհին դինելու են թրերով ու սվիններով քննադատողներ, հուսահատություններ։ Պետք է միայն տեսնես քո նպատակը, որ ուզում ես անես, և առանց վախենալու շարժվես առաջ։ Եվ կարևորը, որ հո գաղափարով կարողանաս արժեք ստեղծել և մարդկանց օգուտ բերել, որպես բիզնես ամենակարևորը դա է։ Արտադրել այն, ինչի պահանջարկը որ կա, ինչը որ կարևոր արժեք կարող է ստեղծել և մարդկանց կյանքը կարող է թեթևացնել։